Ողջույն բարեկամներ, ցանկացած բանական մարդ, որ մի գործ է ուզում սկսել, փոքրի շատ է սկսում է նայել, արդյոք այն ծանրությունը, որ ինքը պատրաստվում է վերցնել, գոնե մի քիչ իր ուժերի շրջանակներում է, թե ընթացքում կարող է ծանրության տակը մնա, կքի, ինչու՞ չէ նաև կոտրվի։ Ինչու եմ սա ասում։ Պատմական այն առաքելությունը չակերտավոր, որ Փաշինյան Նիկոլո վերցրել է իր վրա, այսինքն հայ ժողովրդի հիմնավոր ոչնչացումը եւ պետականության մակարդակի վրա եւ հոգեվոր եւ հիշողության ինքնության, ես կարծում եմ ինքը իրեն մեծ հարց պետք է տար։ Բա որ հանկարծ ես չհաջողեմ, ի՞նչ կմնա ինձանից։ Հիմա տեսնենք ուր է հասել ինքը։ Հիշում եք երևի, որ կասկածի տակ էր դնում միլիոն ու կես ժողովմանը կոտորվածների քանակը, ասում էր հանձնաժողով ստեղծենք, թող անուն անուն պարզեն, հլը տեսնենք այդքան մարդ կոտորվել է թե չէ։ Հիշում եք, իր բերանով խոսում էր իր հանցագից Անդրանիկ Քոչարյանը անմեղ դեմքով, ասենք եթե միլիոն ու կես չլինի, միլիոն 139,000 լինի, դա դեռ ցեղասպանություն չի, ասենք վիճարկելու թեմա է։ Հիմա էլ ասում է, որ անդադ գրում եք 10 միլիոն հայ, թիվը ոչ ավելանում է, ոչ պակասում, միտեղ կա այդ հայերի ցուցակը, ցուցակը մասին է հարցնում Հայաստանի վարչապետը։ Հայաստանի վարչապետը իրեն թվում է դեռ ինքը ընդդիմության պատգամավորն է, չակերտավոր է ընդդիմության հակի կողմից, հա։ Ինքը մոռացել է, որ 6 տարի այս պետության վարչապետը ինքն է, ու իր գործառույթի մեջ է մտնում նաև հաշվառել, թե քանի հայ ապրում աշխարհում, քանի գաղթօջախ կա, քանի համայնք կա, ինչ ընդհանրապես ինչա պետք է համայնքներին, ինչ օգնության կարիք ունեն, եւ ընդհանուր պատկերացում ունենալ թվականակի մասին, որոնք են, ասենք այն հայերը, որ ակտիվ ասոցացվում են հայկական, ասենք օջախների հետ, դա կլինի միությունների ձևով, կուսակցությունների ձևով, եկեղեցիների ձևով, չէ՞, հայերը ինչ որ ակտիվություն ունեն, որոնք իրենց հայ են համարում։ Ասենք կան հայեր, որոնք իրենց վաղուց հայ չեն համարում, ոչ մի միություններում չկան, դժվար է դրանց հավաքել, դժվար է, բայց օրինակ հրեաները շատ լավ հավաքում են, գիտեք ոնց, Նյու Յորքով որ քայլում ես, անպայման կան, սենց քայլում են, անդադ հարցնում են, դու հրեա ես թե չէ, որտե՞ս են, դու իր ցուցակներում կաս թե չէ։ Հիմա բնականաբար ես չեմ առաջարկում ամեն խաչմերուկում Լոս Անջելեսում կանգնասնել մեկին, որ գնացողին ասի ախպեր հայ ես, իհարկե չէ, հա, բայց դրա փոխարեն կա, ասենք, ցիվիլ եւ պաշտոնական ձևեր։ Հայաստանը ուներ Սպյուռքի նախարարություն, որը բնականաբար ուներ այդ գաղթօջախների հետ կապեր եւ պետք է ունենար մոտավորապես թիվ։ Նիկոլ Փաշինյանը կրկին մոռացել է, որ այս պետության վարչապետը ինքն է առաջի եւ պատասխանատուն եւ մեղավորը ամեն ինչում, ու հարցում է, այդ որ ասում եք 10 միլիոն հայ, թիվը ոչ ավելում է, ոչ պակասում է, միտեղ կա։ Այդ մենք էս պետք է հարցնենք, այդ թիվը միտեղ կա։ Փաշինյան Նիկոլ 6 տարի է քերում ես Հայաստանը, սպանում ես բոլոր մակարդակների վրա, մի թիվ ասա, դու նույնիսկ գերիների թիվ չգիտես, դու նույնիսկ անհետ կորածների, սպանվածների, արցախ էս պատերազմի ժամանակը գերիների թիվ չգիտես, դու ոնց կարող ասենք համաշխարհային մոտավորապես թեկուս հաշվարկ ունենաս, քանի միլիոն այ ապրում, իսկ ես քեզ մի հատ ուրիշ թիվ կասեմ, Փաշինյան Նիկոլ, եւ կից չեմ ուզում պխտորեմ եթերս դրանց անունները տալով, ուրեմն նայեք, կից էր դեռ 1700-ական թվականներին, այ երբ որ Բաղդամյանը եւ Շահամիրյանները նստած սահմանություն էին գրում Հայաստանի, հա, ժամանակ Բաղդամյանին Շահամիրյանը հովանավորեց եւ ուղարկեց Հայաստան, որպեսզի տեղում ծանոթանա իրավիճակին։ Բաղդամյանը մի քանի տարի շրջելով հայկական ավաններով, գյուղերով, կիսախելագար վերադառնում է եւ գրում է այդ մասին, որ այո, ապրում էր մոտ 7 միլիոն հայ, դա 300 տարի առաջ էր, 300 տարի առաջ, ու հաշվարկը ինչի մասին էր, որ եթե 7 միլիոն հայի վճարած հարկեր ինչով վճարվում է թուրքերի գանձարանին, եթե մնալ հայկական պետությանը, հա, ամենահզոր պետությունը կլինես տարածաշրջանում, ամենահամեստ հաշվարկներով 7 միլիոն պետություն, 7 միլիոնանոց պետություն այդ ժամանակ տարածաշրջանում շատ քիչ էր,
Հայաստանը կարող էր լինել ամենաքիչը 5 միլիարդ հիմա։ Ոչ ոք չի կարա ասի, որ 5 միլիարդ հայ չկա աշխարհում։ Ուղղակի պետք է մենք հասկանալ ով է հայը եւ ոնց ենք դա հաշվելու։ Այ դա կառավարության գործն է։ Այ դա կառավարության գործն է։ Ոչ թե կառավարության ղեկավարը պետք է մունատ գա, որ մենք համեստորեն ասում ենք 10 միլիոն։ Համեստորեն։ Ո՞ր է այդ թիվը։ Այսինքն մենք նույնիսկ 10 միլիոն չկանք։ Ասածը սա է ցուցանում, ցույց տալի։ Ամենահամեստ հաշվարկներով 90-ական թվականների մենակ Հայաստանը 4 միլիոն էր։ Միայն Հայաստանում ապրող հայերը։ Դա 30 տարի առաջ էր։ Բոլոր տրամաբանական հաշվարկներով, բոլոր դրա մենակ հայաստանցի հայերը պետք է լինեին այդքան արդեն։ Մենակ հայաստանցի հայերը։ Հաշվի առնելը, որ այն ժամանակ իմ 5 հոկանոց ընտանիքը այսօր 15 հոգի է, 90-ական թվականների իմ 5 հոկանոց ընտանիքը այսօր 15 հոգի է։ Մենք հիմա կարանք լինենք 12 միլիոն ամենամեղ հաշվարկներն եմ անում, ամենամեղ հաշվարկներն եմ անում, միայն հայաստանցի հայերը։ Ես փյուրքին ձեռք չեմ տալիս։ Տեսեք, ասում եմ 90 թվականին իմ ընտանիքը 5 հոկանոց էր, այսօր 15 հոկի է։ Ու այս չմարթը, հակամարթը ավելի ճիշտ։ Հարցնում եմ, ո՞ր է 10 միլիոնը, 10 միլիոն կա։ Կասկածի տակ դնելով, որ Հայաստանում աշխատում նույնիսկ 10 միլիոն մարդ կա։ Հարցը դա չի։ Հարցը ազգի արժեքի նվաստացումն է, ազգի արժեքի ոտնահարումն է, որ դուք ընդհանրապես ոչ մի, ոչ քանակով եք մի բան, ոչ որակով եք մի բան, դուք մաքսիմում ասում եք, ինչքան խաչքար կա, դնեք խաչքար, դնեք, հասկացանք, եկեք ամենքի վզիցել մի հատ խաչքար կապենք, ասենք քարշ տվեք։ Սա խոսում է Հայաստանի վարչապետը, որը ներկայացնում է աշխարհի ամենահին քրիստոնյա ցիվիլիզացիան, կարելի ասել, հա։ Ոչ թե միայն ցիվիլիզացիա, այսինքն ոչ միայն հայկական աշխարհ, հայկական բան, ժառանգություն, այլ նաև քրիստոնեական ժառանգություն, ամենահին։ Ասում եմ, կապենք խաչքարը վզներից հետ, ասենք քաշ տվեք։ Սա խոսում է Հայաստանի վարչապետը։ Այսպես խոսացել են բոլոր զավթիչները, թաթարները, պարսիկները, օսմանցիները, սելջուկները, որ անհավատ է, կես չի ձեր խաչքարը։ Հիմա ես խոսքս ուղում եմ իրեն մի քիչ բարոյապես եւ քաղաքակրթության մաս համարող մի քիչ թեկուս գրագետ մարդուն, մի քիչ, հա, որը համաշխարհային ստանդարտներին, մարդկային ստանդարտներին համաձայն պետք է հասկանա, որ ինչ ո՞ս սրբությունն է մարդու համար, անկախ նայես դու համար սրբությունն է թե չէ, հավատքը, ծեսերը, տոները, դավանանք, ամեն ինչ ինքը հարգանքի արժանի, պարտադիր հարգանքի արժանի հանգամանք է։ Նույնիսկ եթե դու միտեղ ծաղրես նման, Ամերիկայում դու նման բան ասես, հասկանում ես, քեզ ինչ հասպասվում է, Փաշինյան Նիկոլ, դու մի հատ ուրիշ կրոնի ներկայացուցիչ ասես, ես ինչը կապել ես վզիցդ քաշ ես տալի, դու ամբողջ կյանքդ կաշխատես իրան պահելու համար։ Իսկ սա ասում է ոչ ավել, ոչ ավել պակաս Հայաստանի վարչապետը։ Ես հիմա իրենց մի քիչ քաղաքակիրթ համարող խզբզանքներին եմ հարցնում։ Վիրավորել մարդու դավանանքը, մարդկա խաչքարը իր համար դավանանքա, մարդկա խաչքարը իր համար սրբություն է, որտեղ այդ խաչքարը փրկել են մարդիկ իրենց կյանքով, իրենց գերեզմանների վրա խաչքար են դալ, դա հա անալ է դրե, միչև հիմա էլ անում են դա։ Խաչը, խաչքարը մարդկանց համար դա սրբություն է։ Ընդունեմ ես դա, թե չընդունեմ, դա մարդու հավատքի, դավանանքի անբաժանելի մասն է։ Ոնց որ վզից կախած խաչը կարող է մահմեդականն էլ վզից կիսալուսին կախի, հա, չգիտեմ ով ինչ ուզում ա, եթե դա իր համար դավանանքի սիմվոլ է, դա ծաղրելը ինչ ա նշանակում, դա ծաղրելը չակերտավոր բանական եւ ինտելիգենցիայի ներկայացուցիչ Նիկոլա Հեն խզբզանքներ։ Ինչ ասա, եթե ոչ լկտիություն։ Ուսա նույնց եմ ասում, սա ասում է ոչ ավել, ոչ պակաս Հայաստանի վարչապետը։ Այս սես նման, սես բան ասել Ամերիկայի միացյալ նահանգներում, օտար մեկի նկատմամբ
կպնել իր դավանանքին, նույնպես ասեմ, ամբողջ կյանքը աշխատել այդ պարկետակից դուրս չէր գա։ Հետո կնստեր բանտ անպայման։ Դիսկրիմինացիայի համար, մանավանդ կրոնական հողի վրա։ Հասկանում եք, որտեղ որ բանական մարդը չի հասկանում ինչ է նշանակում հարգել դիմացնի դավանանքը, նրան պարտադրում են, ասում են, քանի որ դու անասունի մակարդակ ես քո ընկալումներով եւ հասկացողություններով, դա կիրառվում է օրենքը, հա, մարդը ասեն չի տարբերում, չէ՞ այդ հանգամանքները, նրա նկատմամբ օրենքը կիրառվում։ Սա հաշվի առեք, ասենք Նիկոլ Փաշինյանի մասին խոսալուց, Նիկոլ Փաշինյանի մասին ընդհանրապես խոսալուց, ուրեմն կներկայացնեք դեմոկրատ կամ մարդ։ Դες պարզ բան եմ ասում, եմ մարդ։ Մարդ։ Չմոռանաք, որ ես մարդու համար հայր գոյություն չունեն, ինքը մոռացել է իր պարտականության մասին։ Որ այդ թվերի հաշվարկներ, այդ պատկերացում ինքը պետք է մեզ տա, ոչ թե ինքը մեզանից արծներ։ Երկրորդը, ինքը մեկն է, որ մի ամբողջ ազգի դավանանքը ծաղրում է։ Միչև առաջ անցնել է մի բան եմ ուզում ասեմ։ Աստված մարդու բնությունը մարդուն ստեղծել է երկու կարևոր առանձնահատկություններով, հա, որի վրա նույնիսկ ինքը չի ոտնձգում, հա, չի բռնանում։ Դա իր ընտրելու իրավունքն է, իր ազատությունները։ Եվ նրա ապրելու իրավունքը։ Այսինքն մարդը ստեղծել է, Աստված ստեղծել է մարդուն ազատ։ Չեմ ասում բոլորին հավասար աստեղծել, որ մեկն ասի, չէ, վարչապետը հավասար չի, ասենք, չգիտեմ, հողագործի հետ։ Դա լե միկո։ Իրավունքներով բոլորը հավասար են ապրելու։ Եվ Աստված ակյանքը տվե, Աստված էլ վերցնում է։ Այսինքն այս երկու բանը պետք է խախտվեր, էլի։ Ու պատմության մեջ շատերը լիքը կարելի է հաշվել։ Հենց ասում են իշխանության, մտածում են, կարող Աստված ինչու մի բան սխալ է արել։ Արեք մենք ուղենք։ Զգենք նրան իր ազատություններից եւ նրա ապրելու իրավունքներից։ Ինչի դիմաց բնականաբար իրա լավ ապրելու իրա, հա, իրանք որպեսի ավելի լավ ապրեն, ավելի բավարարված զգան, սկսում են զրկել մարդկանց իրանց իրավունքներից եւ նրանց ապրելու իրավունքից։ Նույն բանն անում է հիմա Պուտինը Ռուսաստանում, նույն բանն անում է նաեւ Ալիևը, նույն բանն անում է նաեւ Փաշինյան Նիկոլը։ Փաշինյան Նիկոլը որպեսի իր ապրելու, իր պատկերացումներով եմ ասում, լավ ապրելու իրավունքը ապահովի, մարդկանց զրկեց մի քանի տասնյակ հազար մարդու զրկեց նախ իր ազատություններից, երկրորդեն ապրելու, հասարակ ապրելու իրավունքից, ապրելու մի մասին տարավ սպանեց, որպեսի ինքը ավելի լավ ապրի, որտեղ իր դրամա բանային խոստացել, որը իրեն պիտի թույլ տար ավել լավ ապրել, ասենք դա կլինի իշխանություն, դա կլինի փող, դա կլինի ազդեցություն, էական չի։ Մի քանի 100,000 են մարդու էլ տեղահանած, ու միջեմա տեղահանանում, տնից տեղից, ապագայից, մանկությունից, հիշողությունից կտրեց, հիմա էլ ծաղրում է իր աշխարհները։ Տեսեք ինչ է ստացվում։ Ամեն անգամ, երբ որ երկրագնդի վրա մեկը որոշում է, որ ես Աստծո սահմանած օրենքները, բնության լավ ասեմ կամ Աստված ասեմ, որ ոնց ուզում է թող հասկանա, ինքը պետք է խմբագրի, Աստված ցած վերևից ուշադրի նայում է։ Նայում է, վերջում Նիցշեի նման այդ մարդը կարա հայտնվի գժանոցում, հոգեբուժարանում։ Որովհետեւ ասենք Նիցշեն էլ եկյանքի վերջի տարիներին սկսեց ծաղրել։ Ծաղրել, բացահայտ ծաղրել քրիստոնեությունը։ Ինքը իրան սկսեց հայտարարել վերջի, չէ, բանը, ամենամեծ ամորալիստը, գրեց իր հայտնի հակաքրիստոսը, եւ 40 տարեկանում հայտնվեց հոգեբուժարանում։ Բայց նա գոնե քույր ուներ, որին միջև կյանքի վերջ, որը միջև կյանքի վերջ Նիցշեին խնամեց այդ հոգեբուժարան։ Փաշինյան Նիկոլ, դու դա չունես։ Դու այդ քույրն էլ չունես, որ քեզ խնամի։ Չնայած չեմ կարծում, որ դու խնամելու կարիք ունենաս։ Քոնը շատ կարճ է լինելու, շատ ու անակնկալ։ Որովհետև դա է ցույց տալի պատմությունը։ Հենց մեկը հասնում է այն աստիճանի, որ ինքը որոշում է, որ այ իր լավ ապրելու դիմաց ինքը պետք է զոհի։ Աստծո կողմից մարդկանց տրված արժանիքներ, այսինքն ազատությունները եւ ապրելու իրավունքը, շատ վատ է վերջանում այդ մարդկանց ճակատագիրը, որովհետեւ այդտեղ փոխվում է բալանսը, հասկանում եք։
Այսպես բնությունը բալանս է սիրում։ Ոչ մեկին տված չի այդ բալանսը փոխել։ Ոչ մեկին այդ բալանսը տված չի փոխել։ Հակառակ դեպքում ինչի Նիկոլ Փաշինյանի նման հզոր տղեր են եղել աշխարի վրա։ Հա, բայց միշտ այսպես բնությունն է կես այսպես ապտակե ու գցելա կողքի վրա, ասելով դու բնության օրենքների մեջ մի խախտում։ Մի խառնվի ընդհանրապես։ Մի խառնվի։ Հա, ժամանակավորապես դու կարող ես, հա, բայց ոչ մեկ չի կարա բանա Աստված լինի։ Իրան Աստված էր համարում եւ Հիտլերը, եւ Ստալինը, եւ Լենինը, եւ Նապոլեոնը, եւ Ցեզարը։ Բոլորն էլ ասենք մի շրջանա բանա։ Ասենք որ եկ մտածում են, կարող է իրանք իրոք։ Իրոք Աստված են։ Դες էսալեցի անցավ, էսալեցի անցավ, էսալեցի անցավ, նշանակում է իմ լավ ապրելու դիմաց կամ բոլորին զրկեմ բնության տված ազատություններից։ Մեկ էլ հասկանում է, չէ, այդ այդ դանակ այդքան ոսսրել էր, փաստորեն իր համար էր ինքը սրել։ Հիմա ուզում եմ անցնեմ առաջ։ Այս նախաբանդ էր ընդամենը։ Հիմա լսենք իրան գրագետ համարող, նույնիսկ լրագրողների միության անդամ մեկին։ Կանվանեք Խաղախունիսի 12-ի։ Լսենք ոնց է ներկայանում։ Բարի օր, ազատության զրուցակիցն է Գյումրիի լրագրողների ասպարեզ ակումբի նախագահ Լևոն Բարսեղյանը, շնորհակալ եմ պարոն Բարսեղյան։ Դուք կանվանեք Խաղախունիսի 12-ի ցույցը, ինչպես պնդում է ընդդիմության առաջնորդ հոգևորականը։ Ոչ, իհարկե, հոգևորականը ինչ կամենա կարող է պնդել, ակնհայտ է, որ ես ցուցարարներին ուղղորդում ես ոստիկանական պատնեշի վրա, պահանջում ես ճանապարհ բացել դեպի ազգային ժողով։ Իր համար, նույնիսկ իր համար, որը քաղաքականության մեջ նորմալ է, պիտի հասկանալի լիներ, որ անպայման դա դիմադրության է արժանանալու, ինչը տեղի ունեցավ։ Իհարկե ցավալի է, որ որոշ դեպքերում կիր արվեց ավելի մեծ ուժ, քան թե բավարարեր զսպելու համար, բայց դա խաղաղ լինել չէր կարող։ Քանի դեռ այդ հանրահավաքները եղել են խաղաղ, ոստիկանությունը որևէ բախում չի արել, որևէ կերպ չի հարցակվել ցուցարարների վրա։ Այստեղ ուզում եմ ես էս կիրտ ինտելիգենտ մարդու տեսակ բանը էերով էլ խոսում վերջավորությունները։ Լևոն Բարսեղյան, շատ կասկածելիորեն են, ձեր կարծիքը համընկնում է Ադրբեջանի պատգամավորների հետ, որ այդ կերս հոգևորականին իր տեղը ցույց տալա պետք։ Շատ կասկածելի է։ Օրինակ իմ երբեմն իմացած անդիմադիր Լևոն Բարսեղյանի այսօրվա կարծիքը, եւ ոչ միայն այսօրվա, ընդհանրապես վերջին տարիների կարծիքները ուղիղ գծով համընկելա ադրբեջանցիների կարծիքների հետ։ Հիմա գնանք հերթով։ Ինչ ասում, քանի որ դրանք, քանի դեռ դրանք խաղաղ էին, ոստիկանությունը երբեք չի մջամտել եւ ոչ մի բռնություն չի տվել։ Ճիշտ է, մի քիչ չափ անցել էր, հա, ընդամենը ինչ էր, նռնակներ էր կսեմ արկած վրա, նռնակներ, որ իրանք չունի գցելու վրա։ Տեսեք, լրագրողների բան ակումբի նախագնա, լրագրողների։ Նիկոլ Փաշինյանը ես ամեն ինչ որ անում է, ինքը մենակ չի անում։ Ես միշտ ասել եմ, չէ, ինքը մենակ իր ինքը նույն սեփական ձվաձեղը չի կարա սարքի։ Միշտ կան Լևոն Բարսեղյաններ, տարբեր խզբզանքներ, որ անպայման մեկը ձունակոտրում, մեկը գազնավարում, մեկը յուղնաբերում, մի խոսքով կա այդ թիմը, որ իրենց մեծ կաշան, մեծ ձվաձեղը, չգիտեմ սա ոնց ուզում եք ասեք, այս բազմահազար զոհերով էս այլանդակությունը ապահովում է։ Տարբեր ձևերով, ֆիզիկական, քաղաքացիական, մեդիադաշտում, ամեն ինչով ապահովում է։ Ու ես պետք է ասեմ մի բան։ Ինչ որ ես սայնց առաջ ասում էի, այս պատասխանատվությունը կիսում եք դուք բոլորդ։ Այսինքն եթե Թաշինյան Նիկոլը որոշել է, որ ինքը պետք է լավ ապրի, բայց դա դիմաց պետք է այս բոլորի իրավունքները եւ ազատությունները զոհաբերի իր համար, դուք եք անում դա իր համար։ Հիմա դա դրա դիմաց ես ի՞նչ ա տալիս։ Դա իրական չի։ Կարևորը, որ դուք այս ամբողջ հանցագործ պլանի մի մասն եք։ Ես ընդամենը մի հատ բան եմ ուզում հիշեցնեմ Լևոն Բարսեղյանին։ Amnesty International-ի հայտարարությունը, որ ընդամենը գնահատեց
տեղ ունեցածը ները ոստիկանությունն կարթեմ ուղակի, հա, կոչ են կանում Հայաստանի իշխանություններին անհապաղ եւ անաչառ հետաքննել տեղ ունեցածը ներառյալ այն պնդումները, որ ոստիկանությունը հնարավոր է անհարկի կամ չափից դուրս ուժեղ կիրառել իշխանությունների արձագանքը բողոքի ցույցերին, նույնիսկ երբեք բռնույթ են ստանում, մի խոսքով հասնենք առաջ, ուրեմն համապատասխան ձում տեղը ընտեղը գտնե որ խստիվ դատապարտում է այս ամեն ինչը եւ վստահեցնում է որ ոչինչով չարտարածված ուժակերարը այսինքն չկա մի բան մի հոդված ես հենց ասեմ այս ամբողջը չկարթա չկա մի հոդված որ արդարացնում է իրավունքա տալի ոստիկանին նռնակ գցել ժողովրդի վրա հիմա հանդարնանք այն հարցին թե քանի դեր խաղը ամեն ինչ ոստիկանությունը ոչ մի բռնություն չէր գիրառում։ Այստեղ անհալմար փաստեր են առաջ գալու, ես նախորդ ասում եմ։ Հիմա ես մի քիչ խառն եմ ցույց տալու ձեզ։ Փաստաբան Ուրբեն Մելիքյանն հանձնում է այսօրվա անհնազանդության ակցիաներից մեկի ընթացքում կարմիր բերետավորների կողմից անհավաչապ ուժի գիրառման հետևանքով քաղաքացիներից մեկի ոտքն է կոտրվել։ Փաստաբաններն արդեն հանցագործության մասին հաղորդում են ներկայացրել։ Դատախազությունից ազատությանը փոխանցեցին, որ այս պահին վարույթ նախաձեռնված չէ։ Այդ ուղությամբ աշխատանքներ են տարվում։ Ակցիայի մասնակիցներից բացի նաև տուժած լրագրողներ կան։ Այսօր Աբովյան փողոցում մեդիահաբի լրագրող Նարե Գևորքյանին ոստիկանական մեքենան հարվածեց հենց հետի օտնային անցումի վրա։ Չկա, չէ, ձեր գոլեգանը Լևոն Բարսեղյան։ Չկա, չէ, անցախ, մնացնային տեն սա ԵՖԱ բանը, հա։ Շատ կարևոր է սա։ Ուրեմն sense մայիսի 14, օ, ոնց չհամանկավ։ Դա ասած դեպքը 12-ին է, չէ՞ հունիսի։ Ահա, այսի մայիսի 14-ին ասա։ Եվ ասում եք, միչև այդ ոչինչ բան չի եղել, է։ Սա մայիսի 14-ին էր։ Մյուսը նայենք։ Ոստիկանների ու Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի առաջնորդած շարժման մասնակիցների միջև 3 արտգործնախարարության դիմաց տեղի ունեցած բախումից հետո 28 ցուցարար է ձերբակալվել։ Քնչական կոմիտեն նրանց կասկածում է առերևույթ ցանկվածային անկարգությունների մասնակցելու մեջ։ Մինչ ընդդիմությունն ասում է, որ ցուցարարներին ծեծել են ու առանց ապացույցների ձերբակալել իրավապահները պնդում են։ Արտգործնախարարության շենք մտնելու նպատակով ակցիայի մասնակիցներն են ոստիկանների նկատմամբ բռնություն գործադրել, քարեր, շշեր եւ այլ առարկաներ նետել նրանց ուղությամբ։ Ամբողջությամբ սադրանք է տեղի ունեցածը։ Ես վստահ եմ, որ Լևոն Բարսեղյանը այս ամեն ինչի մասին շատ լավ գիտի, որտեւ ինքը անձամբ Սերժ Սարգսյանի ժամանակ անցել է սա միջով։ Ես ո՞ գիտեմ, որ անցել է, հա։ Ես ո՞ գիտեմ, որ այդ անցել է։ Ու ինքը շատ լավ գիտի, սա հունիսի 1-ն է, տեսեք, Լևոն Բարսեղյան, էլի չստացվեց։ Սա հունիսի 12-ից առաջ է եղել։ Երկրորդ օրը շարունակվող անհնազանդության ակցիաների 48 մասնակից այսօր բերման ենթարկվեց ոստիկանական բաժիններ։ Ներքին գործերի նախարարության խոսնակ Նարեկ Սարգսյանի փոխանցմամբ քաղաքացիները չեն կատարել ոստիկանի օրինական պահանջը, չեն բացել փողոց։ Այդ ինչքան են լսել, չէ՞, Լևոն Բարսեղյան այդ օրինական պահանջի մասին։ Արձագանքում ենք ֆիզիկական բռնություններ ալիք լրագողների օպերատորի նկատմամբ նաև։ Ձեր կոլեգաներին են, բայց դուք չեք լսել, չէ՞, սա մասին Լևոն Բարսեղյան։ Իհարկե, դուք գիտեք մեր ոստիկանները ինչ անաչառ են աշխատում, ինչ անաչառ են մարդկանց ջարդում իրենց տները, որպեսզի հանձնեն թուրքին։ Դուք դա լավ գիտեք, բայց դա հունիսի 12-ից առաջ չէր։ Հունիսի 12-ից առաջ չէր, չէ՞ դա։ Հա, միակ բախումն եղել է հունիսի 12-ի ժամանակ, որտեղ մի քիչ ոնց որ թե ոստիկանները համահանել էին, բայց մի քիչ ոչ էական, ի՞նչ են արել, որ հա, ընդամենը մեկը դաստակ չունի։ 101 հոգի տեղափոխվել է հիվանդանոց, 101 հոգի տարբեր վնասվածքներով, ընդ որում բոլորը բանը այդ ասկոլկեքի մանը, հա, նռնակի մեկի ասում է դաստակը չունի, ընդհանրեն ինչ է եղել, որ սենց բան եղել է մեկ էլ բանի ժամանակ, վերջին անգամ էլ եղել է Սայթաղում, եւ դուք լավ կիմանաք, հա, Սայթաղի հերոս այն հերոս բուտերերին ինչի բաց թողեցին ձեզ իրաց իշխանությունները Երանոսյանին եւ աղբերն էլ բաղուց ազատության մեջ։ Նայեք էսի։ Ինչ դուք գնա։
գետնին տապալված կինը 24 նյուզի լրագրող Մերի Մանուկյանն է։ Ասում է, կարմիր բերետավորներն այսօր ցուցարարներին բերման ենթարկելիս իրեն էլ չեն խնայել։ Ոստիկանության կարմիր բերետավորները դիտավորությամբ ինձ հրեցին ու գցեցին գետնին, որտեղ արդեն կադրերը երևում են, ու այդ պահին գիտակցության կորուստ եմ ունեցել։ Ես հիմա չգիտեմ, Գյումրիում ես ապրում, չէ, Լևոն Բարսեղյան, հիմա վաղը, որ գյումրեցի փողոցում որ տեսնեն, ես ամեն ինչը նայելուց հետո, ես Գյումրվա համով, բարբարով, մի քանի բար ասեն, նեղվելու ես, եթե իհարկե ասեն, էլ ես չգիտեմ կասեն, թե չեն ասի, թե կասեն, դե լավ, ի՞նչ տարբերություն, մեկը մեզ դա չէ վերաբերվում։ Երիտասարդների կողմից բռնության ենթարկելու մասին հաղորդումը քնչական կոմիտեն այսօր է ստացել։ Այժմ ստուգում են վարույթ նախաձեռնելու հիմքերը, եթե պարզեն, որ հանցագործության հատկանիշներ կան, ասացին, քրեական գործ կա։ Չէ, հանցագործության հատկանիշ հաստատ չկա։ Անտեղ երևի մի հոգի բան կա, քաղաքացիական մարդ կա, այսքան կալմիրի մեջ, որին ծեծում են, բայց այդտեղ ոչ հանցական չկա։ Այստեղ հանցագործություն չկա։ Գիտեք ինչ, որտեղ ծեծվողը դաշնակցականն է։ Չէ՞, Լևոն Բարսեղյան։ Ենթադրում եմ էլի, որ դաշնակա կարելի է ծեցել, էլ ես ձեզ, հա։ Դուք էլ ագրողն եք։ Այո, ձեզ դուք մտածում եք, եթե դուք սա դիմաց մի բան ստանում եք, ուրեմն կարելի է և նույն բանին ագրբեր անկյուններով նել։ Կարելի է, ամեն չէ, կարելի է, ուղղակի ամեն արածի դիմաց վարձը տալու ժամանակ է գալիս։ Եվ բարոյական, և նյութական, ֆիզիկական, որովհետև ես բնության մեջ ոչինչ չի կորում, չի կորում, ես արդեն նկարագրեցի, չի կորում, որովհետև եթե կորեր, բնությունը վաղուց վերացել էր ընդհանրապես, ես իր իդեալական կառուցվածքի մեջ ինքը չէր աշխատի, ոչինչ չի կորում, կարա վերափոխվի, վերակերտվի ուրիշ բանի, բայց այն տարիներով վաստակած խոսքի իրավունքը, արդար խոսքի, կարելի ընդամենը մի քանի կոպեկի, կամ մի քանի 100 կոպեկի, կամ մի քանի 1000 կոպեկի դիմաց լցնել ջուրը, բայց դա ամեն ինչի չի, որ դուք անում եք։ Սա նաև ավելի վատ հետևանքներ ունենալու հետագայում, ես նորից եմ ասում, Նիկոլ Փաշինյանին, որին դուք ամեն ինչով իր արյունոտ ձեռքերի հիմա լվանում եք, այդ արյունոտ ձեռքի ջուրը, որ լվացվում է, ձեր ձեռքերին է նաև։ Ձեր ձեռքերին է նաև, որովհետև ասեցի, չէ, որ Նիկոլ Փաշինյանը ինքնուրույն նույնիսկ սեփական ձվածեղը չէր կարող ապրել։ Դուք ես ամեն ինչի հանցակիցն եք, ուզում եմ, որ դուք լավ իմանաք, որ մենք դա մասին լավ գիտենք, լավ տեսնում ենք, հա, որ ձեր ասած գնում էին մտնեին բանը ազգային ժողով, ես ուզում եմ ասեմ, քանի անգամ եք դուք եղել ցույցերին, շատ, չէ, Սերժիկի ժամանակ գոնե ես ու գիտեմ, դու որ հավաքվում եք ընդեղ, ինչ եք անում, կամ ինչ եք բողոքում, որ ասենք ձեզ հետ օրն էին գցում, ոնց որ հիմա Նիկոլ Փաշինյանն է գցել, բողոքել ինչում նա, որ չալար եմ, ձեր բոլոր հարցազրույցները կգտնեմ, ես կարող եմ նույնիսկ հիշեցնել, այի նոր հիշեցի, սեպտեմբերի 3-ին, թե 4-ին էր, հա 4-ին էր, երբ որ սեպտեմբերի 3-ի գիշեր 13-ին Սերժ Սարգսյանը ստորագրել էր այդ բանը, դրսում եղավ հակառուսական այդ բանը, հակառուսական չէ, ԵԱՏՄ մտնելու դեմ ցույց, դուք էլ ընդեղ էիք, ու ձեր վրա կարծեմ քրեական գործ հարուցեցին այդ ժամանակ բռնած, որ ձեր գրպանում գտել էին փոքր դանակ, եթե չեմ սխալվում այդ ժամանակները, մի հատ էլ այդպես ինչ-որ բան հիշում եմ, երբ որ 13 թվականին Պուտինն եկավ Հայաստան, ոնց կարելի է, ոնց կարելի է, այլ սենց դուք այդ խզմզանքով բանով ասենք, ոնց կարելի է այս աստիճան փոխվել, որն է գինը դրա, էլի որ կարելի է, սենց 180 աստիճան, այս Սերժը, որ իմանա Սերժը կտար այդ փողը, էլի, իմանա այդքան հեշտ է այդ Սերժը, հաստատ կտար, ինքը բան չէր, ես քցիպ տղա չէր, այդքան է տալիս էր ձեզ, ինչ էր, որ չտար, հետո այն խոսքն եմ ուզում հիշեմ, եթե ձեզ կարողացել են առնեն, ուզում ծախելու են նաև մի օր, էլի, այդ օրենքների մեջ ցա, բայց դա ձեր ընտրությունն է, դա ինչ չի վերաբերվում արդեն, հիմա ուզում եմ գնամ առաջ, վարչապետը նոր սահմանության նախագիծ մշակելու որոշում է ստորագրել, անենց եմ սպասում այդ օրվանը,
Նենց էլ սպասում, հիշում եք, տես մի հատ բան սկսեց հունվար ամսին, իր ճորտերին շպրտեց ասպարեզ, Խուրշուդյանա Շիրիմյանա խառը, հետո հասկացան, որ իրենց քաշի բանը չի, մի քանի անգամ ծեց ուտելուց հետո, ասես մեդիա էլի, մտան իրենց բները, բայց հիմա նորից ուզում անի, նենց եմ սպասում, ու այստեղ Երևանը Ադրբեջանի մոտ նոր ագրեսիայի մտադրություն է տեսնում Բաքուն, պահանջում է փոխել սահմանությունը։ Ինչպիսի զուգադիպություն։ Բաքուն պահանջում է փոխել մտադրությունը, սահմանությունը, Փաշինյան Նիկոլը միանգամից սահմանությունը փոխելու բանա ժամանակիրը ծրագրում նոր սահմանությունը շնակելու համար։ Հա, Լևոն Բարսեղյան։ Ո՞նց եմ ասում, շատ կասկածելի ձեր ցանկությունները համընկնում է ամեն ինչում Ադրբեջանի ցանկության հետ։ Դուք ոնց որ օրենքից էիք խոսում, իրավունքից էիք խոսում, ուզում եմ հասկանամ, այն գյուղացին մեր ոսկեպարի Բաղանիսի այդ մարդկանց, հլ արցախցիների մասին չեմ խոսում, այդ իրանք ոչ սեփականության վկայականները ձեռքերը, դուք իրանցտանից զրկեցիք, դա օրենքի սահմաններում էր արեցիք, ընդհանրապես կա Հայաստանում աշխատում է օրենք, Հայաստանում ինչ-որ կատարվում է, դա կատարվում է օրենքով, Լևոն Բարսեղյան, ես ինչի՞ եմ ձեզ ասում, ես դուք եք սալեկի տակ, չգիտեմ։ Ես ես հարցերը վաղուց մնացածին չեմ տալի, որտեղ իմ ամանանք դիակին ինչ հարց տաս։ Դիակին ուղակի պետք է հանձնել հողին։ Հիմա դրանք բարոյապես, քաղաքականապես, ամեն ինչով արժե զրկված դիակներ են։ Ես ընդամենը ձեզ եմ տալի հարց տալի, հիմա Հայաստանում օրենք կա, ես ամեն ինչը, որ կատարվում է հայ ժողովրդի հետ օրենքի շրջանակներում, դու քանի անգամ եք եղել Արցախում, պարոն Բարսեղյան։ Ինչ եք գնում Արցախ։ Այսօր հիշել եմ Խզմալյան Տիգրանի անընդհատ տեղին անտեղին այն բանը, որ ես 44 օրյա պատերազմում Ավետիսյան բանի հետ, մեր Վալոդյայի հետ ընդեղ եմ եղել, Վալոդյա Ավետիսյան Վալոդյայի ջոկատում, ինքը Արցախում է եղել։ Իրան էլ պետք է հարցը տամ, ալա բա որ Արցախը Ադրբեջանը ձունդեղ ինչ էր անում, այ օկուպան տերորիստ, դու ինչ էիր անում ընդեղ, դու 20 թվին ընդեղ ինչ էր անում, որ պետք 4 տարի հետո ասես էտի Ադրբեջաննա, եւ ընդհանրապես ճիշտ է անում ամեն ինչ անը Փաշինյան Նիկոլը։ Հիմա ես նույն հարցը այն դիակին չեմ հարցնում, պարոն Բարսեղյան, քանի անգամ եք եղել Արցախում, ինձ թվում է շատ, վստահ եմ, որ շատ եք եղել, բա ինչի եք գնում, ուրիշի հող գրաված տարածք ինչի եք գնում, չէ՞ որ դուք հիմա համաձայն եք, որ այդ ամեն ինչը Ադրբեջաննա, ո՞նց դու կարող եք համաձայն չլինել Նիկոլի հետ։ Եթե ինքն ասում է դա Ադրբեջանն է, դա չի կարող ասեք, չէ՞ որ Ադրբեջան չի։ Եթե Ադրբեջան չի, ինքն ասում է Ադրբեջանը, ուրեմն նշանակում է Նիկոլը օրենքից դուրս մարդ է։ Եթե Նիկոլը օրենքից դուրս մարդ է, նշանակում է Հայաստանում օրենք չի աշխատում, որտեղ այդ մարդը միջև մա վարչապետ է։ Չի կարա աշխատի օրենք եւ օրենքից դուրս մարդը լինի Հայաստանի վարչապետ։ Հիմա ո՞նց անենք այս հարցը, ո՞նց լուծենք, պարոն Բարսեղյան։ Ո՞նց էլի, ո՞նց լուծենք այս հարցը, ո՞նց է լուծում։ Տրամաբանական լուծում կա, թե Նիկոլավալի պետք է լուծվի այս հարցը։ Ստեղ հա այնտեղ չէ, ստեղ օրենքը աշխատում է, բայց այնտեղ պարտադիր չի աշխատի, հա։ Հայաստանը օրենքը աշխատում է ստեղ, բայց կոնկրետ այսքանի համար, այսքանի համար չի աշխատում։ Լինում է այտենց։ Եթե լինում է, մարդիկ ուտեմ իրավունք ունեին մտնելու։ Ի ամեն ինչ իրավունք ունեին այդ մարդիկ, իրավունք ունեին մտնելու, խլելու են, որովհետև ժողովրդինն է այդ իշխանությունը, ոչ թե պորտաբույծ անառակացնուններին։ Իշխանությունը ժողովրդինն է։ Իրանք դրա իրավունք ունեն։ Անկախ ամեն ինչից, բայց հիմա եթե նրանք իրավունք ունեն Հայաստան աշխարհը վաճառելու թուրքերին, այս մարդը իրավունք ունի դա պարլամենտը վերցնի։ Որտեղ չի աշխատում օրենքը, այնտեղ գործում է ապստամբության սուրբ իրավունքը։ Սուրբ, սրբագույն։ Դուք լավ գիտեք դա։ Ես հիշում եմ, որ դուք, ասենք, ծռերի ապստամբության ժամանակ դուք երբևէ չեք ասել, որ չի կարելի ապստամբել, հա կարող։ Դու կողմն էիք ապստամբության, այդ ո՞նց եղավ, այն ժամանակ կողմն էիք, հիմա սրանք, որ ամբողջ Արցախը ծախեցին, այնի մտադրություն ուներ ծախելու, այդ էլ 4 օրյա պատերազմ էր արդեն ամենը կարաժը, ու մտադրություն ուներ, այդ ո՞նց եղավ։ Գնանք առաջ։ Եվրոմիսյունից սենց հաստատելությունը դուրս եկել եւ նշանակում է Բաքվին կոչ անել ապահովել Ղարաբաղի հայերի իրավունքները, ներառյալ իրենց տներ վերադառնալը։ Հիմա դուք գիտեք, ես այս հայտարարություններին չեմ հավատում, բացարձակապես իրենց արժեքը կորցրել է,
Հա, որովհետև 4 տարվա մեջ, ավելի շուտ արդեն քանի անց, 10 ամիս անցել է Հայաստան Արցախը դատարկելուց, քրեական գործը կա բանի վրա, Ալիևի վրա, Ալիևի վրա քրեական գործը չի շարունակվում, սարրեսվել է, այդ լսումները չկա, սանկցիաներ չի կիրառվել, հակառակ, դուք արդեն որոշել եք զուգահեռ ռուսական գազ առնել Ադրբեջանի միջոցով, այս հայտարարությունը իմ համար 0 կոպեկ արժե, 0 ամբողջությամբ, որովհետև ինձ կարելի է մի անգամ խաբել։ Ես երբեք չեմ ասել, որ ինձ չի կարելի խաբել, ինչ լավ էլ խաբնում եմ, բայց մի անգամ։ Մի անգամ ես ինձ կարամ թույլ տամ մտածել, որ իմ միամտություն ասեմ, չգիտեմ, ինչ ասեմ, բայց ինձ կարելի է խաբել, բայց մի անգամ։ Այս հայտարարությունները նման, ուրեմն դուք Ադրբեջանից ինչ-որ բան եք ուզում ստանաք, հիշեցնում եք իր հանցագործ լինելու մասին։ Թո Հայաստանի բնակչությունը այս հայտարարություններով ոչինչով չոգևորվի ու չմոռանա մի բան, որ իրեն վերաբերվել են ուղիղ այնպես, ինչպես ինքը ներկայանում է աշխարհին, որովհետև դրա մեջ ինչ-որ մի ցինիկ բան կա, գիտեք, թույլին ոչ մեկ ընկածտեղից չի բարձրացնում։ Գիտեք ինչ եմ ասում, ցինիկ, որովհետև դա ցինիզմ է, էլի, հա, կարելի է օգնել թույլին։ Ես մտածում եմ, որ նույնիսկ իրանք մեզ փորձել են բարձրացնել ամեն դեպքում, այդքան էլ ցինիկ չի ամեն ինչը։ Ուղղակի մենք այնքան թույլն ենք, որ սկսել ենք սիրել մեր թույլ վիճակը, այնքան ենք սիրահարված մեր թույլ վիճակի վրա, որ մենք անընդհատ մերժում ենք այն ձեռքերը, այն օգնությունները, որ միշտ տրամադրված ա եղել մեզ, ձեռքերը, որ միշտ մեկնած ա եղել մեզ։ Այսպես մի կողմից էլ, որ նայում ես, այդքան էլ ցինիկ չէ, որովհետև այո, եղել այդ առաջարկները, շատ-շատ ա եղել, տարիներ, բազմաթիվ անգամներ, հա, բայց վերջը որոշեցին, որ դու հետ ես ուզում, դրանք դու մնա։ Հիշեցի են, ում ասասն ես դերասված, Ժան Ռենոն էր, կարծեմ դերասան, որ ասում է, երբ որ մարդուն կեղտի մեջից կփորձեք հանել, մի հատ էլ մտածեք, արժի հանել, գուցե դա իրա սիրած միջավայրն է, գուցե չարժի իրան ընդեղից հանել, մանամատ, որ բազմաթիվ փորձեր ազվում է ու մերժվում, ասում է, թող հանգիստ ես կեղտի մեջ մնամ, էլի, ինչ ես ընկել հետևիցս, ինչ ես ուզում հանես տեղից։ Ուղղակի նա, որ այդ մարդկանց մեջ բազմաթիվ արժանավոր մարդիկ են մնում, տենց դատապարտված այդ ցեխի մեջ մնալու։ Այնպես որ ինչքան էլ որ ես գնահատում եմ դա ցինիկ, գուցե դա ցինիկ չի արդեն, գուցե ինքներս ենք ամեն ինչ արել, որ դրան արժանանանք։ Հա, որ եթե լրագրող Լևոն Բարսեղյանը կարող է ամեն ինչը արդարացնի, նշանակում է մենք էս անել արժանենք։ Գիտեք, հարցեն չի, որ ինքը արժանանում, տենց է ասում, հարցեն, որ իրեն համապատասխան չեն արձագանքում փողոցում տեսնելուց, հա, տուն գնալուց, չէ՞ որ ես երկիրը մենակ իրենը չի, իմը չի, բոլորինը հավասար է, Աստված մեզ սենց է ստեղծել, բոլորիս իրավունքներով է ստեղծել, նույն ընդ որում, ոչ ես ավել իրավունք ունեմ Բարսեղյան Լևոնը, ոչ էլ ցանկացած մեզանից մեկը, համեն դեպս մենք ի սկզբանե այդպես ենք ստեղծված, բայց իրավունքը նաև պարտականություն է ենթադրում, այն ֆեմիդայի ժանրը, հիշում եք այդ բանը, հա, իրավունք պարտականություն, սրանք եթե խախտվում է, հա, եթե դու չես վերցնում քո վրա պարտականություն, դու զրկվում ես նաև քո իրավունքներից, իսկ պարտականությունը ո՞րն է, որ դու քո միջավայրը միշտ մաքուր պահես, այն բանը ո՞նց էր ասում փոքրիկ իշխանի մեջ, մոլորակդ մաքուր պահի, հա, դու չես կարա անտեսես այն փուշը, որ աճում է կողքիցը, տեսօր ես կանա, վաղը ինքը գնալով տատացվելու է, անպայման։ Եվ հաղորդման վերջում ուզում եմ մի հետաքրքիր դիտարկում անել, ես անընդհատ այդ աշխարհի կրոնների առանձնատկությունների մեջ եմ ես դետալներով փորփրում եւ անալիզանում ու հիշեցի այսօր էլի զրադաշտությունից մի հետաքրքիր պոստուլատ, իրանց 4000 տարվա առնվազն գոնե հավատանքից, հա, որտեղ ասում է, որ ամեն մարդ իր արժանի դիրքում պետք է լինի, այսինքն անարժանը իրանց բանով, պատկերացումներով, օրենքի մակարդակի վրա, չգրված օրենքների մակարդակի վրա, որ ավելի ուժեղ է, անարժան մարդը իրենց մոտ չի կարող զբաղեցնել իր արժանիքներից բարձր պաշտոն, որովհետև
մյուս պոստուլատն է գալի, ամեն մարդ պատասխանատու է իր արած գործի համար։ Տեսեք, պարսիկների մոտ շատ պարզադրված, ասենք իրանց մոտ Փաշինյան Նիկոլը չէր կարող լինել ընդեղ։ Մինչդեռ հայերիս մոտ լեզա մտածելակերպի մեջ, ով էշ մենք փալան։ Պատկերացեցիք, այ ով Փաշինյան Նիկոլ, ես, ինչ ուզում եք ասեք, ուզում ես Լևոն Բարսեղյան ասեք, ուզում եք Խզմալյան Տիգրան ասեք, հասկացեք։ Տեսնում եք, լեզվը մտածելակերպի տարբերություն, դրա համար էլ Իրանը, Պարսկաստանը ոնց կա հազարավոր տարիներ այդ չափսերի մեջ, այդ տարածքի վրա մնացել է։ Նույն ձևի կանգուն, գնացեք 2000 տարվա քարտեզները նայեք, ինքը կա նույն ձև։ Միջև մը կա շատ չնչին փոփոխություններ լի։ Ինչի՞, որովհետև իրենց մոտ կրոնի, մշակույթի, լեզվը մտածելակերպի մարդկարտակերպը ասենց է, անարժանը իրավունք չունի բարձր տեղ զբաղեցնելու, որովհետև ամեն մարդ պատասխանատու է իր արած գործի համար։ Մինչդեռ Հայաստանում ով է մենք փալան աղբյուրը։ Դրա համար էլ տեսակ արդյունքը լեզվը մտածելակերպի պահվածքի մտքի գեներացրած արդյունքի հետևանքները, տեսակ, էս է մեր հետևանքը։ Ուս ամեն ինչը պատճառներ ունի։ Այդ ամեն ինչի պատճառը մեր այստեղի մեջ է, փաստացի։ Այսօրվա համար այսքանը, լավ մնացեք։